Մամուլում տեղեկություն տեսա, որ Կապանի շահեկան դիրքերը հանձնվում են թշնամուն, նախ ուզում է ես տեղեկությունը ձեզնից ճշտել։ Իրականության անպատասխանում։ Երբ է արդեն հանձնվելու եւ նաեւ ինչ պատճառով։ Մինչև վաղը 17:00։ Իսկ որն է պատճառը եւ մասնավորապես ինչ դիրքեր են հանձնվում։ Հանձնվում են այն դիրքերը, որոնք որ մեր համար անվտանգային առումով կարևոր նշանակություն ունեն, այն դիրքերն են, որոնք որ մենք զբաղեցրել ենք մինչև համաձայնագիր կնքելը եւ կնքել մինչև համաձայն կան դրա համար էլ կարելի ասել մարտական գործողություններ են եղել այդ դիրքերը պահպանելու համար։ Դուք կառավարությանը չեք դիմել, չեք փորձել ճշտել ինչ պատճառով է նման որոշում կայացվել։ Կառավարության հետ։ Այն իսկ մենք վաղուց արդեն կարելի ասել երկու ամիս տավելա կառավարության հետ որոշի շփում չունենք։ Տեղյակ եք, արդյոք սա երրակողմ համաձայնության հետ որևէ կապ ունի, նման դրույթ եղել է, թե նորամուծություն է, այսպես ասած։ Ես երրակողմ համաձայնագրի համաձայնագրում ես նման որևէ կետ կամ շրջանի ինչ-որ բողեր կամ տարածքներ պետք է անցնեն Ադրբեջանի Հանրապետությանը։ Քանի որ նշեցիք կառավարության հետ տևական ժամանակ է կապ չունեք, ուզում եմ տեղեկանալ, ումից եք այդ ինֆորմացիան ստացել, ով է ձեզ ասել, որ նման որոշում է կայացվել։ Ոչ, ես Կապան համայնքի ղեկավարներ բնականաբար շատ տեղից կարող են իմանալ, նույնիսկ իրականներից։